Պսկովը մեր Мои настоящие армяне, крестоносцы, братцы, которые они знают, что Ной приземлился в горе Арарат. Կովը ոչ միայն կաթի եւ բարիքի աղբյուր է, Первые христиане, которые носили честь, совесть, семейные традиции, сегодня нас поделили на два части. Այդ դուք հաստատ ճիշտ եք թարգմանում, այ քեզ բան։ Guten Tag։ Համացանցի ամենամուտիլովչիկ ֆեյքային նորությունները Fake Review եթերում։ Հունգարիայի նորընտիր վարչապետ Պետեր Մադյարը տրաս է հանել Եվրահանձնաժողովի նախագահ Ուրսուլա ֆոն դեր Լեյենին։ Урсула фон дер Ляйен, вы главная политическая аферистка нашего времени. Хватит прятать глаза, смотрите на меня. Во, мужик, во, молодец։ Տեսանյութը տարածվել է նաև հայկական մեդիատիրույթում։ Օրինակ, ճշտի, ճշմարտության ձայնը Facebook-յան էջը գրում է. Լսեք եւ գիտակցելով հասկացեք, թե ինչ է սպասում մեզ մեծատառով հայերիս։ Հայ բառը մեծատառով գրելը յուրահատուկ ֆետիշ է որոշ շրջանակների համար։ Կիրակիս բավականին լավ նոտայով սկսվեց։ Եզրափակում է ֆեյքի վրա հիմնված իր վերլուծությամբ հարգարժան մի պրոֆեսոր։ В красной рубашке это профессор Хачикян. Մնացած մեկնաբանությունները ԱԼՄ-ի իսկական ադամանդներ են։ Քիչ ես կարդալու կոմենտ։ Սա իմ աշխատանքային իրավունքների սահմանափակում է։ Ճիշտ է ասում մարդը, այդ երկուսն էլ Բինդերբելգյան ակումբի անդամներ են։ Բինդերգելբյան ակումբը ո՞րն է։ Բրավո, կեցցեք։ Լսող կա, կործանարար ոչ նորմալ կնոջ արտաքնով քանդարարին լավ ներկայացրեց։ Բրավո վենգրացիներ, Եվրոպա գնացողներ։ Լավ լսեք, հարկավոր չէ պատերազմ կամ ատոմային ռումբ, էս սատանի ծնունդը խոլերիա է վարակ տարածող անհայտ վարակակիր։ Շատ լավ նկար է։ Ու որոշներն էլ երջանիկ են։ The Nicole լավն է։ Ու որոշներն էլ երջանիկ են։ The Nicole-ը մեզ հայտնի է դարձրել աշխարհին, ինչքան հեռու է ստականքներից, այնքան լավ։ Մեզ պետք չէ հայտնի դարձնել աշխարհին, երբ հայը գիր ու գրականություն ուներ, աշխարհի շատ ազգեր գոյություն չունեին, երբ մենք ընդունեցինք քրիստոնեությունը, շատ ազգեր դեռ ծառերի վրա էին, հայը մարդկության հիշողությունն է, տիեզերքը կմնար։ Շարունակությունը ի՞նչ է։ Ջնջել եք շարունակությունը։ Բնականաբար Մադյարն իր ելույթում Ուրսուլա ֆոն դեր Լյայենին չէր դիմում։ Եվ ընդհանրապես Он такой этот потерпевший, куда он пошел? Я его, говорит, первый раз вижу. Հազար եմ ասել, ստուգեք, նոր արտահայտվեք։ Auf Wiedersehen։